44-օրյա պատերազմի ժամանակ պաշտպանության բանակի հրամանատարի պաշտոնը զբաղեցրած Ջալալ Հարությունյանին մեղադրանք է առաջադրվել։ Գեներալ-լեյտենանտը կասկածվում է ծառայության նկատմամբ անփույթ վերաբերմունքի մեջ, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել բացակայելու արգելքը և պաշտոնավարման կասեցումը։ Ըստ իրավապահ կառույցի, Ջալալ Հարությունյանի գործողությունների հետևանքով հայկական ստորաբաժանումները կրել են մեծականակ մարդկային ուժի և զինտեխնիկայի կորուստներ։ Ռեզերվային ստորաբաժանումները դարձել են անմարտունակ, զբաղեցրած կրակային դիրքերը անցել են հակառակորդի հսկողության տակ։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ Ջալալ Հարությունյանը 2020 թվականի հոկտեմբերի 6-ին որոշում է կայացրել հակառակորդին հասցնել բանակային հակահարված, սակայն դրա պլանավորման և իրականացման ընթացքում անտեսել է մարտական կանոնադրության հարցակողական գործողությունների ներկայացվող հակառակորդին 1-3 հարաբերակցությամբ գերազանցելու պահանջը։ Զորամասի Շարասյան գլխամասը ուժերի շուրջ 50%-ով նոր միայն հասել է խնդրի կատարման մեկնարկային բնագից, որի պայմաններում այն զորամասը հրաձգային գումարտակի մի մասի հետ հասել է գրեթե խնդրի կատարման բնագից և մարտի բռնվել հակառակորդի հետ, չունենալով աջակցություն աջ կողմից և թիկունքից, և կրել տանկերի, ՀՄՄ-ների և կենթանի ուժի մեծականակ կորուստներ։ Տևական մարտերից հետո հայտնվել է հարձակման անցած հակառակորդի կողմից շրջափակման ենթարկվելու վտանգի առջև և հարկադրված նահանջ է կատարել, իսկ մյուս զորամասը առաջ շարժվելով և մինչև Պիրախմեդլի դորդ չինար կոչվող շրջան հասնել է հակառակորդի խմբավորման հանդիպելուց և ոչնչացնելուց հետո, առաջ խաղացում չի ունեցել տանկային գումարտակի տեղ չհասնելու պատճառով։ Միշտեր երկու զորամասերը խնդրի կատարումը պետք է մեկնարկեին զուգահեռ և միաժամանակ։ Մեկ այլ դրվակով է ըստ քնչական կոմիտեի Ջալալ Հարությունյանի գործողությունների հետևանքով հակառակորդը ստացել է տարածքային և ռազմավարական առավելություն։ Իսկ հոկտեմբերի 13-ին հակառակորդի դիվերսիոն խումբն առանց խոչընդոտների հասել և վերահսկողության տակ է վերցրել այն զորամասի մշտական տեղակայման վայրը։ Ջալալ Հարությունյանը Արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ վիրավորվել էր և 2020 թվականի հոկտեմբերի 27-ին պաշտպանության բանակի հրամանատար էր նշանակվել Միքայել Արզումանյանը։ Հաջորդ օրը հոկտեմբերի 28-ին Հարությունյանին շնորվել էր Արցախի հերոսի կոչում։ Հիշեցնենք, երեկ արդեն երկրորդ մեղադրանքներ առաջադրվել նաև Արցախի նախագահի խորհրդական, պատերազմի վերջին փուլում պաշտպանության բանակը ղեկավարած Միքայել Արզումանյանին։